Ողջույն։ 2019 թվականին, կարծեմ, Գերմանիայի հայ համայնքի հետ հանդիպմանը մարդամեկը ասում էր. «Մեր թիմում, մեր կառավարության մեջ, Ազգային ժողովի խմբակցությունում չկան մեծահարուստներ»։ Այն ժամանակ իրոք չկար։ Միակ դեպքն է, որ սուտ չէր ասում։ Մեկը կար, որին նախարար էր նշանակել, մետրոյով էր իբր գործի գնում ու 500 հազար դրամ էր ամբողջ տարվա աշխատավարձը հայտարարագրել։ Մեկը կար, կարծեմ, Անվտանգության խորհրդի քարտուղար էր նշանակվել ու հպարտանում էր, որ հայտարարագրում զրո է։ Նույնը վերահսկողական ծառայության պետը եւ այլն։ Հպարտանում էին, որ գրպաններում մկներ են ֆռֆռում։ 8 տարի անց նույն թիմը էլի ձեր դուռն է եկել, ժողովուրդ ջան, ձայն մուրալու, բայց սոցիալական մի այլ կարգավիճակում։ Բան չեմ ասում, պեռաշկի, կարտոլ են ուտում, եգիպտացորեն են կրծում, բայց տակ ինչ կա, այ դրանից խոսենք։ ՔՊ ընտրացուցակի 6-րդ համարը զբաղեցնող արդարադատության նախարար Սրբուհի Գալյանը, այն որ ասում էր 200 հազար դոլարանոց տունը ինչ ա, որ մի 10 տարու հետո չունենամ, այ ինքը։ Հիմա արդեն հայտարարագրել է 5 անշարժ գույք։ Ապօրինի գույքի բռնագանձման վարչության պետն էր, ունի 5 անշարժ գույք։ Այսպես ասած, աղքատների իշխանության մեջ իր 5 անշարժ գույքով տիկին Սրբուհին չի առանձնանում ու թիմին ոչ էլ կզարմացնի, միակը չէ։ Պաշտպանության նախարար Պապիկյանն էլ հայտարարագրել է 6 անշարժ գույք, տարեկան 30 միլիոն եկամուտ։ Պատմության դասատու էր, չատեստավորված։ Ասում ենք, իշխանությունից պոկ չեն գալիս, բա մի քանի տարում սենց բաներ հետ գցածները կուզենան գնալ։ Ժողովուրդ ջան, սրանք ձեզ համար են ոնց որ իշխանության եկել, այդպես էին ասում։ Նախարարը մեկ տարում հայտարարագրել է 45 միլիոն դրամ եկամուտ։ Ձեզնից քանիսն են հայտարարագրել դրա կեսի, կեսի, կեսի չափը։ Երեկ էլի կոկորդ էր պատռում, թե ձեզ սիրում է։ Կարևոր չէ, որ թալանչի սեր է, կարևորը սեր կա։ Փոխվարչապետ Խաչատրյանը 24 թվին ուներ 6 անշարժ գույք, հիմա չգիտեմ։ ՔՊ խմբակցության ղեկավարն առանձնատուն է գնել շուկայականից էժան։ Քաղաքապետ Ավինյանի մայրը գրվեց, որ եռահարկ առանձնատուն, հայրը Սևանում դղյակ է կառուցում, այն որ Օպել քշողներին անվանում էր համբալ։ Նախարար Թորոսյանը Ծաղկազորում բավական թանկարժեք տուն է կառուցում։ Մարդիկ սաղ կյանք աշխատում են, մի տուն չեն կարողանում գնել։ Ֆինանսների ՔՊ-ական նախարարը ասում է, պատահաբար է իմացել, որ տուն ունի։ Ու դա թիմակիցների դղյակների ֆոնին հայտարարում է. «Մեր կառուցած դղյակներն ու պալատները դպրոցներն ու մանկապարտեզներն են»։ Այ դու դեմագոգ։ Ստացվեց, դղյակատեր ՔՊ-ականները մանկապարտեզում են ապրում։ Միրզոյանը, Ալենը, Սանոսյանը, Կոնջորյան, բան։ Արարատ Միրզոյանը վարկով հեռուստացույց չէր կարողանում գնել, գիտեք, հիմա դղյակ ունի։ Ու գիտեք երբ է գնել դղյակը։ 22 թվի դեկտեմբերին, երբ Լաչինի միջանցքը նոր էր փակվել, պետք էր տեղի ունենային բանակցություններ Հայաստանի, Ռուսաստանի, Ադրբեջանի արտգործնախարարների մասնակցությամբ։ Վերջին պահին Միրզոյանը հրաժարվեց գնալ։ Նիկոլն ասաց, կենսական անհրաժեշտություն է, որ նա մնա Հայաստանում։ Պարզվեց, Քասախ գյուղում դղյակ էր գնում։ Գուցե դա էր կենսական անհրաժեշտությունը։ Նախարար պատգամավորներից անցնեմ։ Նույն բանն է բոլորի մոտ։ Մամուլը հրապարակեց Տավուշի փոխմարզպետի հայտարարագիրը՝ 5 անշարժ գույք։ Մյուս փոխմարզպետը՝ 7 անշարժ գույք։ Սրանց ղեկավարը, որ Նիկոլի քավորն է, 4 անշարժ գույք եւ 49 միլիոն եկամուտ։ Ընդերքի տեսչական մարմնի ղեկավարի տեղակալ՝ 4 անշարժ գույք։ Սյունիքի մարզպետի տեղակալ՝ 10 անշարժ գույք, շուկայի վերահսկողության մարմնի ղեկավարի տեղակալ՝ 6 անշարժ գույք, քաղաքաշինության եւ այլ եւ այլ տեսչական մարմնի ղեկավար՝ 9 անշարժ գույք, կադաստրի կոմիտեի ղեկավարի տեղակալ՝ 4 անշարժ գույք, որը ձեռք է բերել 2 տարում, մի այդքան էլ կոմիտեի ղեկավարը, որը ՔՊ ցուցակում է։ Հարցնում են, Նորքում առանձնատունը ո՞նց եք ձեռք բերել։ Ասում է, դասախոսել եմ։ 10,000 դասախոս ունենք, քանիսն են դղյակ առել աշխատավարձով։ Արմավիրի մարզպետի տեղակալ՝ 4 անշարժ գույք, Շիրակինը՝ 8 անշարժ գույք, ՍԱՏՄ ղեկավարը դարձյալ 8, Լոռու մարզի մարզպետի տեղակալը 12 անշարժ գույք։ Չեմ հարցնում, ոնց եք ձեռք բերել, կոռուպցիա է, արդար քրտինք է, թե ինչ է, ընդամենը արձանագրում եմ։ Հպարտանում էր 2018-ին, որ աղքատ մեռնում են, բա հիմա։ Սոցապնախարարի տեղակալը 8 անշարժ գույք է հայտարարագրել։ 1000 հատ պաշտոնյա կա, բոլորինը չթվարկեմ։ Մարդիկ, որ 8 տարի առաջ իսկի Ավինյանի հոր ասած համբալական ավտոից չունեին, այսօր սուպեր քարեր, բնակարան դղյակներ, տասնյակ միլիոնների հաշիվներ։ Ժողովուրդ, բա սրանք կուզենան զրկվել իշխանությունից։ Հələ պատկերացրեք գնան ու եկողը ասի, հələ բերեք տենամ էդ ոնց է ազգային ժողովի նախագահ աշխատողը իր աշխատավարձով ապրում դղյակում, էլիտար շենքում էլ տուն է ձեռք բերել։ Որ արժանիքի համար է բանջարանաբոստանային մականուն ունեցողը տարեկան 60,000 դոլար աշխատավարձ ստանում։ Էդ ոնց անորակ ասֆալտի նախարարի ընտանիքը 230,000 դոլարանոց դղյակ կառուցեց, կամ էն մեկ էլը Բյուրեղ թաղամասում ոնց է մի հարկի սախ տները առել, Նիկոլի աներձագը ոնց 7 տարում 8 տան տեր դարձավ եւ մյուսները, ու դա երևացողն է, չերևացողների, բիթքոիններով հաշիվների մասին հետո կխոսենք։ Որ հարցնում ես էդ որտեղից, ասում են, մենք էն վաղտ ավելի լավ էինք վաստակում։ Բա որ էն վաղտ ավելի լավ էիք վաստակում, հեղափոխություն ինչի եք արել, ում համար, ժողովրդի, իսկ ժողովուրդը հիմա ոնց է ապրում։ Ֆինանսների ԿՊԱ-ական նախարարն ասում է, կառավարության աշխատանքի արդյունքը ոչ թե նրանց ընտանիքների բարեկեցությունն է, այլ հայաստանցիների։ Ժողովուրդ ջան, հիմա ուզում եմ մի շատ պարզ տրամաբանական հարց տալ ձեզ։ Սրանք 8 տարում մի քանի հատ տուն են մարդը առել։ Դուք ինչ եք առել։ Ուսուցիչը, բժիշկը, ինժեները, վարորդը կարողացել են իրենց աշխատավարձով 3 հատ տուն առնել Երևանում ու դարձնել վարձով տալու բիզնես։ Իբր ձեզ համար եկածները կարողացել են։ Պատմության դասատուներ Սուրեն Պապիկյանի չափ հետ գցել եք։ Դասախոսներ կադաստրի պետի պես դղյակ գնել եք։ Իհարկե ոչ։ Թալանի դեմ խոսելով եկան իշխանության, պարզվեց ընդամենը նախանձում էին։ 20-30 տարում դղյակատեր դարձած նախկին պաշտոնյաներին կանչեք, թող գան ՔՊ-ի մոտ դասընթացների, թե ոնց է դա հնարավոր անել մի 3 տարում։ 8 միլիարդ դոլար պարտք են արել, ում գրպանն է գնացել։ Զենք չեն առել, աղետի գոտի չեն սարքել, ասֆալտը արագ քանդվում է, կամուրջ, թունել, մետրո չեն սարքել, բա ինչ եղավ այդ 8 միլիարդը։ Այ հենց գնան, շվեյցարական հաշիվները, դրսի տները, այլ անձանց անուններով ամեն ինչը կպարզվի ու վախենամ հոգեբանի կարիք ունենան ձեզ վստահած եւ հիմարացված խեղճ մարդիկ։ Կարճ ասած, Ռոբերտ Քոչարյանն ասում է, իշխանափոխությունից հետո լավ սերիալ է սպասվում։ Պոպկորն առնելու եք, նայեք, թե ինչպես են թալանել բյուջեի փողերը, արտաքին պարտքը։ Ժողովուրդ ջան, սրանք հիմա ձեզնից ձայն են մուրում, ոչ թե ձեր կյանքը լավացնելու համար, այլ իրենց նորակառույց դղյակներն ու բանկային միլիոնները պաշտպանելու համար։ Այսինքն, եթե ընտրեք, 5 տարում ամեն մեկը 3 հատ էլ տուն կառնի։ Հա, հարց ենք տալիս, ում համար են այսքան շենքերը, որ սարքում են Երևանում։ Ում համար։ ՔՊ-ի։ Մի քանի հարյուր պետական պաշտոնյա կա, հələ ամեն մեկին 5 հատ տուն հաշվեք, այդքանը կլրանա։ Ընտրությունները սրանց համար կենաց մահու պայքար են, ունեցվածքը փրկելու սրբազան պայքար։